В ряду армянских традиционных праздников Вартовар – это, безусловно, самый большой летний праздник, один из главных праздников армянской церкви и один из самых любимых летних праздников в народе. Он отмечается через 14 недель после Пасхи. Եթեքին չաճախ շորտի մեջ մի ասացված կա ջուրը փոքրերին բայց դե արդյունքես որ մեծերներն են խաղում փոքրերներն են խաղում ես ասացի ավանդությունը ինքը անհիշելի ժամանակներից է գալիս եւ այդ մեր գենետիկայի մեջ է եւ այն ջնջել հնար է. Праздник установлен в честь преображения Господня, произошедшего на горе Фавор. Согласно Библии, Иисус Христос с тремя апостолами Петром, Иаковом и Иоанном поднимался на гору Фавор, где им явились пророки Моисей и Илья. Разговаривая с ними, Христос преобразился, а его одежды стали белее снега. Պլանները Երևանից կազմել են երեխաները, որ պետք է առավոտից մենք լինենք քաղաքի մեջ ու խաղանք Վարդևար։ Ուզում ենք խաղանք այսօր լավ Վարդևար, ուզում ենք իրար ջրենք։ Ես այսօր ուզում եմ Վարդևար խաղալ, այսօր շատ ուրախ օր է։ Այսօր եկել ենք այստեղ այգի, փորձում ենք երեխաների հետ լավ ժամանակ անցկացնել, ջրով խաղալ, ուրախանալ այդպես։ Առաջին անգամն ես կայցելեմ Երևան։ Միշտ լսած եմ, ուզեցի իշնալ իսկական Աբրիմ Ասհաջույքը Աբրիմ եւ շատ ուրախ անցուցի։ Շատ աղվոր է, դարի մեկ անգամ ասանք ժողովրդին համար հաճույք մնե, տրճվեցանք արդեն։ Мне нравится этот праздник, он весёлый, он мокрый, он влажный, и мне нравится то, что люди объединяются и играют в детство, даже взрослые.